Իմ հերը հերոսա ու այս մենակ դրանով հպարտանում եմ, իմ աղբերը հերոսա ես մենակ դրանցով հպարտանում եմ։ Այս պատերազմում զոհված Խաչիկ Բադալյանի որդին է, Հրաչիկը։ Ավակ եղբայրը Սարգիսն էլ անհետ կորած է համարվում։ 16 համյա տղան փոքր մհեր կրթահամալիրում ուսումը կիսատ է թողել։ Վերադարձել է տուն ու ընտանիքի հոգսն իր ուսերին առել, սակայն մտահոգված է։ Արդյոք կկարողանա փոխարինել հորն ու ավակ եղբորը։ Հեր եմ կորցրել, աղբեր եմ կորցրել, ոնց կարամ մտքանից հետո չհուսաթափվեմ կամ հույսս չկորցնեմ։ Ինչ հերս արեք, կամ ինչ մեծ աղբերս արեք, նույնը 100% ես չեմ կարող անեմ։ Ճիշտ է, հոգիս ինձ շատ խրատներ է տալին ներկապային ու շատ բաներ սովորել, ու շատ բան սովորել, ու շատ բաներ եմ ես իրանից սովորել։ Բայց ծնողը մնամա ծնող։ Հրաչես, լավ տղայա, դարիլադան տղամարդը, կոմի գործերն անում, դրսի պապայի գործերը անում, ինչ-որ տան տղամարդը կանի։ Խաչիկ Բադալյանը մասնակցել է Արցախյան առաջին պատերազմին, որի հետևանքով հաշմանդամություն էր ստացել։ Չնայած այս փաստին քարորիայի ժամանակ նույնպես եղել է առաջնագծում։ Արցախին սիրահարված ընտանիքը տեղափոխել է Քարվաճառ, 16 տարի ապրել այնտեղ և միայն 4 տարի առաջ են վերադարձել ծննդավայր, Լոռու Լեռնանցք գյուղ։ Ասեց Հայկուշ, ունենց սիրուն տեղը, էթանք, մնանք ընդե, ու ինքը սիրմեր անասունները շատ, ունենցել ենք շատ անասուններ։ Ասեց էթանք ընդե, գալիս ես, ասեց դե որ դետում դե մենք ինչ պետ է անենք։ Ասեց իմ ազատագրացող էր, նա շատ վերի առատ երկիրա, ուզում եմ շենացնեմ ու շատ երեխա ունենամ։ Ինքը 12 անգամ վիրավորվել է այն թվերից պատերազմ, որ մասնակցել է երկրորդ խմբի հաշվանդամ։ 12 անգամ որ տենակ ու քիչ էս մասեր ասենք, որ չալա չէ, ինքը տանկի մեջ է վառվել։ Շինարարության մեջ էին ցերեկն աշխատում, գիշերն էլ սանիթեքում էին աշխատում, փողոց էին ավլում, որ իրանց քուլպատը կայնան պահեն։ Ես էլ դեր ֆերատերներով քանդել եմ ամուսնուս էի, տուն ենք քանդել, սարքել ենք, տվել ենք տիրոջ, ասենք, բայց փողով։ Ես կատեմ այն ժամանակները, որ ոչ բոլորս միասին էինք։ Տիկին Հայկանուշը պատմում է, որ ամուսինն ու ավակ որդին, Սարգիսը, 2 ամիս Երևանում աշխատելուց հետո սեպտեմբերի 28-ին տուն էին վերադառնում։ Հրաչն էլ կրթահամալիրից էր գալիս, որպեսզի ընտանիքի հետ մի քանի օր միասին անցկացնեին։ Սակայն ճանապարհին հանդիպել են կամավորական ջոկատի և նրանց հետ մեկնել Արցախ։ Հոր ու եղբոր սահման մեկնելու որոշումը Հրաչին չի զարմացրել։ Ցավում է, որ միմյանց հրաժեշտ չեն տվել։ Պապայիս համոզել է, որ չգնար, շատ դժվար էր, անհնար էր, տիպեկա ինքը եթալու էր։ Սակայն վերջին ասում է, հոր քուր որտեղ, պապան ընդեղ ես։ Այդ օրը լուրերով ասել էին, որ Ղարաբաղ ռմբակոծությունից մեր իր երեխեքի հետ վնասվել է, ինչ որ ընդեղ տես դեպք էր եղել, զանգեց ինձ արտասվելով, ասի ինչ ա պատահել, ինչ ես դացում։ Ասեց, իմ հայի արյունը թափել է։ Հետ երեխի մահը իրան շատ էր ազդել։ Ասի, Խաչ ջան, հոչ ես պատրաստվում գնաս, պտի գնամ։ Ու գնացի ասել են, Ֆիզուլի նոր երկրորդ օրը զանգել են, թե մենք արդեն հասել ենք, տատին պապին լավ են, անձրևագալի կարբանա, կարկուտագալի, արդեն ես գիտեի, որ կարկուտը ռմբակոծությունն արդեն։ 19-ամյա Սարգիս առողջական խնդրի պատճառով պարտադիր զինվորական ծառայությունից ազատվել էր։ Կամավոր մեկնելիս ասել է, ինչով կարողանա օգտակար կլինի։ Սակայն պատերազմի 4-րդ օրը զինվորների համար թեյ պատրաստելու պահին ուսից բեկորային վնասվածք է ստացել։ Իցանք ես թե հոր քուր վիրավորվել եմ, ասի գնա բան, հոսպիտալ։ Դե բա, չէ, վերքս թեթև ասավ, թող հոսպիտալի կոյկեն մնային վատ վիրավորների, ծանր վիրավորների համար։ Ուրեմն գնացել էր ռազվետկա, հաց բերած ա եղել, բոլորին տվել ա, իրան ասել են, բա դուղի չես ուտում, հետո պարզվել ա իրան հաշ չի մնացի, որ ինքն ուտի, բայց ինքը սաղին բաժանել էր։ Հայր ու որդի նույն դիրքում են եղել, և վերջին անգամ տուն են զանգահարել հոկտեմբերի 6-ին։ Խաչիկը կնոջն ու քրոջը խնդրել է երեխաներին լավ նայել, իսկ 2 ամիս անց ստացել են Խաչիկ Բադալյանի զոհվելու բոթը, Սարգսից էլ մինչև օրս տեղեկություն չունեն։ Հենց խոսում է իրենց ամեն երկրորդ բառը, տատին պապին լավա, դու տե ուշադիր եղի ու վերջ, անջատում են, չեն խոսում երկար։ Խոստացի, երդվի ասավ երեխեքիս չես թողնի, ընտանիքիս դեր կեղնես։ Հիմա որ մերնամ պետք է արդեն ցեն ասեմ, ընտելանանք, էլի շպիտի անենք, գոյն ասենք էլի կարմենք, խունկ ծխենք։ Ես հասկանում եմ, որ մեր վիշտը մեծ ա, մեր վերքը շատ խորնա, մի տղից էլ խավար չկա, ասում խնդրում եմ Տեր Աստված գոնե սակոս սիրավոտով կա։ Հույս ունեմ, Աստված եմ կանչում գիշեր ցերեկ, որ համաձայնեմ Աստված ջան, ասում թեկուզ մի ոտով գա, թեկուզ
երկու ոտով չգա, մենակ գա։ Տիկին Հայկանուշը 3 անչափահաս երեխայի հետ մենակ է մնացել։ Կացարանը, որտեղ ապրում են, նախկինում ավտոտնակ է եղել։ Ինչքան էլ փորձում են տունը տակացնել, չի ստացվում, որովհետև պատուհանները ապակի չունեն։ Հողի հատակն էլ ինչ որ փալասներով էին քողարկել։ Ձյան ու անձրևի ժամանակ էլ տանիքից է կաթում։ Հայր ու որդի հայթայթած շինանյութով փորձել են ապրելու պայմաններ ստեղծել, ցավոք չհասցրին։ Տեղեկացանք, որ այս տնակը գնել են ու դեռևս 380 000 դրամ պետք է վճարեն, սակայն օրվա հաց վաստակելը ընտանիքի համար խնդիր է։ Ես որ եկա տես Ասիա Խաչուչյան սրա ինչն է սարել, ասավ քիրիկ կսարկեմ, ես ողջեղն եմ, ինքը ես ամեն ինչ ավելացրել է։ Ուրիշի շինարարության աթխոդներով։ Ես ամուսինս տղաս ասենք էթ մենք շինարարությունում գործ էինք անում, գալիս էինք, ես ասենք մի բան առաջ էինք գցում։ Ես իմ տուն ու տեղը մոռացել եմ, իմ պիեսը մոռացել։ Քշերն եմ գնում գերեզմաններ։ Ամեն անգամ ստեղ գալու ձեզ ես գիտեմ, խաչոս ես աժպիտը դերեսին դուրս կգա, կասի իմ նունեի կար։ Ու տենց ամեն ինչ դատարկվեց, ամեն ինչ մեր մեջ դատարկվեց, դատարկությունը տիրեց մենակ։ Երան ես ամեն ինչ սուտեղն, երբեմն ինձ թվում է սադժողքային երազավոր ես ես ակարտնանամ ամեն ինչ այլ կեղն իրականությունը։ Հրաչիկն ամեն գիշեր երազում հորն է տեսնում, որը քաջալերում է ու ճիշտ ապրելու խորհուրդներ տալիս։ Հիմա այդպես է անում եմ, որ իմ հորը արժանի զավակ լինեմ, մախորը արժանի եղբայր լինեմ, սիմորել եմ սպասում, որ հելը կգա, կարող է մի բան սխալվել ենք։ Ես են շատ կատարում, ես են սպասում եմ, որ կա, դու է բացի մտնես։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն,